Երևանում կան գծանշումներ, որոնց ներքն արդեն ջնջվել է, կան նաև գծանշումներ, որոնց վրա նորն է ներկվել։ Այդ կիսատ-պռատ գծանշումները շատ հաճախ խցանումների եւ վթարների պատճառ են դառնում։ Բացի այդ, հետիոտնի անցնելու համար նախատեսված դեղին գծերը եւս ջնջված են։ Այս թեմայի շուրջ Արմլուր լրատվականը զրուցել է ճանապարհային ոստիկանության, ճանապարհային երթևեկության կազմակերպման հսկողության բաժնի պետ Կոստանտին Կոստանյանի հետ եւ հետաքրքրվել, թե որ կառույցի կողմից է վերահսկվում եւ ում գործառույթների մեջ է մտնում դրանք մաքրելը, ներ և ինչու դա չի արվում։ Հայաստանի Հանրապետությունում գծանշումները կատարվում է ընդհանուր Երևան քաղաքում ճանապարհային ոստիկանության կողմից։ Մնացած մարզերում, քաղաքներում, համայնքներում գծանշումը կատարվում է տեղական ինքնակառավարման մարմինների կողմից։ Բայց կարևոր Երևանի գծանշումները կատարվում է ճանապարհային ոստիկանության կողմից, ես ներկայացնեմ ինչ ձևով է կատարվում գծանշումները։ Գծանշումները մենք կատարում ենք հերթական փողոցները, որտեղ որ ճակալիցումներ են կատարվում, եւ այն փողոցները, որտեղ որ վերանորոգվում է, այսինքն ասֆալտը քերվում է, նոր ասֆալտը արվում, դրանից հետո Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ մեզ տվյալները տալիս են, թե որ փողոցը պետք է վերանորոգվի, եւ դրանից հետո, վերանորոգումից հետո 2-3 օր հետո այդ տվյալ փողոցը գծանշվում է անմիջապես ճանապարհային ոստիկանության կողմից, հսկվում է աշխատանքները եւ գծանշվում է։ Այսինքն մենք սպասում ենք այն խնդիրների, որ քաղաքապետարանը ասֆալտի աշխատանքները կատարի։ Քաղաքապետարանը շատ գիշերցերեք աշխատելով անընդհատ հասցնում տալիս է, բայց ծավալները շատ մեծ են, դրա համար դուք տեսնում եք, որ որոշ փողոցներ դեռ գծանշված չեն, բայց շատ շուտով արդեն աշխատանքները կատարվում են, կտեսնեք ամբողջ Երևան քաղաքը գծանշված է։ Հանրության շրջանում պարբերաբար կարծիք է հնչում այն մասին, որ գծանշումների համար նախատեսված ներկերն այնքան էլ բարձր որակի չեն, քանի որ գծանշումներն անելուց կարճ ժամանակ անց դրանք արագ մաքրվում են։ Սակայն ճանապարհային երթևեկության կազմակերպման հսկողության բաժնի պետ Կոստանտին Կոստանյանն այլ կարծիքի է։ Ներկի որակը համապատասխանում է ստանդարտներին, այն պահանջներին, որը որ տրված է ճանապարհային ոստիկանության կողմից, եւ կատարվում է շատ գծանշումները շատ բարձր որակի, սակայն այն փողոցները, որտեղ որ ասֆալտ եւ ճակալություններ են կատարվում, այդ մեքենաների անիվների հետ այդ ասֆալտը, մազուտը բոլոր գալիս է գծանշման այդ գծված հատվածների վրա, եւ թվում է, թե այդ հատվածում գծանշումները դար չկատարված կամ ներքը որակ չունի։ Արմլուր լրատվականը մեր զրուցակցից հետաքրքրվեց նաև, թե ինչպես վարվեն այն վարորդները, որոնք գծանշումների բացակայության պատճառով տուգանվել են։ Մեր հարցին այդ տուգանքները հնարավոր է չեղարկվեն, թե ոչ, մասնագետը պարզաբանեց։ Այն հատվածներում, որտեղ որ գծանշումները լավ չեն երևում, եւ ընդհանրապես, եթե գծանշումները կան, երևում է, չի երևում, այդ հատվածներում կան նաև ճանապարհային նշաններ, որոնք որ ուղղորդում են վարորդներին, որ ուղղությամբ պետք է երթևեկել։ Այսինքն, եթե մենք մոտենանք այդ մոտեցումով, ձմռանը եթե ձյուն է գալիս, գծանշում չի երևում, ուրեմն պետք է ոչ ոք չիմանա ոնց է մեքենա վարում։ Ճանապարհային նշանները բոլոր հատվածներում տեղադրված են, եւ ճանապարհային նշանները պետք է մեր վարորդները ուղղորդեն։ Իսկ ինչ վերաբերում է այն տեղերը, որտեղ որ վիճելի խնդիրներ կան, ճանապարհային նշաններ չկան, կամ գծանշումներ չկան, որը որ Երևան քաղաքում գրեթե բացակայում է, եթե նման տիպի դեպքերը լինում է, շատ արագ վերականգնվում է հատվածներում, որտեղ որ մեր վարորդները տուգանվում են, բողոքարկում են եւ այդ բեկանվում է, նման քննարկվում է, բեկանվում է։ Բացի այս, հասարակական տրանսպորտի հետ կապված վարորդների կողմից դժգոհություններն են ավելանում միկրոավտոբուսները, ավտոբուսները ոչ թե հաճախ, այլ գրեթե միշտ կանգառից դուրս կանգառ են կատարում։ Արմլուր լրատվականը մասնագետից հետաքրքրվեց, ինչ ճանապարհ կա, ի վերջո ինչպես է պետք զսպել ավտոբուսների վարորդներին։ Ավտոբուսի վարորդներին, միկրոավտոբուսի վարորդներին, Երևանի քաղաքապետարանի հետ, տրանսպորտի նախարարության համապատասխան վարչությունների հետ անընդհատ մարդկանց տեղեկացնում ենք, եւ անընդհատ իրենց ղեկավարությունը, եւ մենք համատեղ անընդհատ զգուշացնում ենք նմանատիպ խախտումներ չկատարել, եւ միևնույն ժամանակ հիմնականում այդ հատվածներում տեղադրված են նկարահանող սարքեր, եւ մարդիկ դուգանում են, եւ այդ միտումը, որ կա, որ կանգ առից դուրս են կանգնում, արդեն երևի թե կնկատեք, որ շատ
քչացել է, սակայն չի վերացել։ Եթե խախտում են կատարում, դա ոչ մի նշանակություն չունի ավտոբուսի վարորդը, միկրոավտոբուսի, թե թեթև մարդատար ավտոմեքենայի վարորդը։ Տեղեկություններ են շրջանառվում այն մասին, որ Թավշյա հեղափոխությունից հետո ճանապարհային ոստիկանների կտրուկ պակասելու պատճառը ցածր աշխատավարձն է, սակայն ճանապարհային երթևեկության կազմակերպման հսկողության բաժնի պետը հակառակն է պնդում, նշելով. Թավշյա հեղափոխությունից հետո ճանապարհային ոստիկանների թիվը չի կրճատվել։ Մեն վարորդները, ովքեր որ քիչ են տեսնում ճանապարհային ոստիկաններին, ուրեմն խախտում չեն կատարում։ Իսկ այն վարորդները, ովքեր խախտում են կատարում, անտեղ տեսնում են ճանապարհային ոստիկանները։ Ամեն դեպքում ճանապարհային ոստիկանների ներկայությունը զգոնացնում էր անկարգ վարորդներին, իսկ հիմա Երևանում երթևեկությունը դարձել է անկանխատեսելի, շատ դեպքերում աղաղակող խախտումներով։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Ջոն Գարբուզյան, Արնուր Լրատվական։